Բարև ընկերներ, ինչպես և երեկ ասել էի, այսօր հանրության դատին եմ փռում Թալինի համայնքապետ Տավրոս Սափեյանի և իր շրջապատի ապօրինությունները։ Ակտիվ կիսվում ենք տեսանյութով և չենք մոռանում, որ մենք, հայերս, չենք հայհոյելու, չենք վիրավորելու իշխանապատկան ֆեյքերին։ Տավրոս Սափեյանի մասին բազմաթիվ տեղեկություններ են ի հայտ եկել, որոնք շատերի համար անհասանելի էին։ Հիմա ձեզ կներկայացնեմ հերթականությամբ։ Պարոն Տավրոս Սափեյան, ինչպես եք, ձեր դաշտերի ցորենը պետական աջակցությամբ եք ստանում, էլի Գևորգ Պապոյանն է աջակցություն ցուցաբերում կարիքավոր գյուղացիներին։ Կառավարությունը այս տարի ևս 50%-ով կսուբսիդավորի գանանացանի ծախսերը։ Խոսքը գնում է 40 հեկտար տարածքի մասին, որոնք Էդիկ Ամիրխանյանինն են եղել։ Էն, որ ասում էին Թալանի հետ վերադարձ է տեղի ունենում, դա համայնքին չէր վերաբերվում, հա։ Ընկեր Սափեյան, սրանք ես չեմ ասում, ամբողջ Թալինում են խոսում։ Դուք էլ բնավ նման դաշտեր չունեք, չէ՞, էն դրանք լկտի սուտ են, ոչ էլ պերլիտի հանքեր եք ձեռք բերել, 40 հեկտար։ Ընկերներ, արտերից մի պահ անցում կատարենք Արագածավանում գործող երկու հսկա բիզնեսների, մեկը պերլիտի հանքերին, մյուսը ցեմենտի գործարանին։ Այո, ճիշտ լսեցիք, ցեմենտի գործարանին։ Այս ամենում շատ լուրջ օղակներ են խառնված։ Ինչու՞, որովհետև հենց ցեմենտի գործարանում էլ տեղի է ունենում օրենքի խախտումները։ Բայց մինչ ցեմենտին անցնելը խոսեմ Տավրոս Սափեյանի չունևոր տեղակալի մասին։ Խոսքը Գուրգեն Թադևոսյանի մասին է։ Ուրեմն այս երիտասարդը ունի մի հատ զիլ, մի հատ էլ Ժիգուլի ու մի քիչ փող։ Դե հասարակ աշխատող տղա է, հազիվ ծայրը ծայրին է հասցնում։ Վայ մոռանում էի, մեկ էլ ունի Էլո անունը կրող ընկերություն, որը գրանցված է այն սկզբում ասածս Արագածավանում։ Ընկերներ, տարբեր մարդկանց դիմեցի իմանալու համար մեր փոխքաղաքապետը ինչ կապ ունի ցեմենտի հետ, եւ ամեն բան հայտնի դարձավ։ Այսպես, ցեմենտի գործարանը պատկանում է Լարիսա Եկմալյանին, ով հանդիսանում է Կարեն Թադևոսյանի հետ բնակվող անձ, հավանաբար մայրը։ Կարեն Թադևոսյանի հորեղբոր որդին էլ հանդիսանում է մեր փոխքաղաքապետ Գուրգեն Թադևոսյանը։ Իդեպ, պարոն Գուրգենի հորեղբայրը ունի ևս մեկ բիզնես՝ Լևադան անունը կրող, որը իդեպ 2023 թվականից սկսած մինչ 2025 թվականը Թալինի համայնքապետարանի հետ կնքել է 12 միլիոն դրամի պայմանագիր, իհարկե առանց մրցույթների։ Իդեպ, Լևադան ընկերությունը միայն Թալինի համայնքապետարանի հետ է պայմանագիր կնքել, չհաշված երկու անգամ էլ Թալինի սոցիալական ծառայությունից դրամաշնոր է ստացել։ Բոլոր փաստաթղթերը կտեղադրեմ իմ տելեգրամյան ալիքում։ Անցնենք ցեմենտին։ Ընկերության անունն է Արցցեմենտ։ Ընկերներ, արտադրության մեջ վատ բան չկա, բայց կա շատ վատ բան, երբ արտադրողը սպառողին մոլորեցնում է, խաբում է։ Այս դեպքում վերոնշյալ ընկերությունը իրանական ցեմենտի պարկերի մեջ լցնում է սեփական արտադրանքը եւ վաճառում որպես որակյալ իրանական ցեմենտ։ Իհարկե, սրա մասին իշխանությունները կիմանան, քանի որ վերոնշյալ անձանց կապը իշխանությունների հետ ուղղակի անհերքելի է։ Բացի այդ, ընկերներ, Թալինում խոսում են, որ Տավրոս Սափեյանը ևս ունի պերլիտի հանքեր, որոնք այլ անձանց անուններով է գրանցված։ Ասում են անգամ վերջերս հանքերի տնօրեն է նշանակվել տխրահռչակ Հովհաննես Հարությունյանը։ Հիշեցնեմ, որ նա որոշ ժամանակ առաջ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների փոխնախարար էր, ով ճակերտավոր ասած ջանք չէր խնայում, որպիսի պատժեր ընդերքը ապօրինի օգտագործողներին։ Հարգելի հայրենակիցներ, վստահ եմ, որ տեսնում եք այս ամենի փոխկապակցվածությունը եւ ենթադրությունները թողնում եմ ձեզ։ Տավրոս Սափեյանին էլ հորդորում եմ Արցախի մեր հայրենակիցներին խոստացված մի քանի հեկտար հողերը հատկացնել, թե չէ ամոթ է 40 հեկտարի մեջ 5 հեկտարը ոչ մի բան է։ Շնորհակալ եմ ընկերներ։ Վաղը կխոսեմ Երևանի քաղաքապետարանի մի պաշտոնյայի մասին։ Հարգանքներով, ձեր հայը։